Իրավական շաբաթ։ Ինչ է պետք անկախ դատական համակարգի վարձարդատության խորհուրդ ունենալու համար։ Սահմանադրական բարեփոխումների կողմնակիցները համոզված են, խնդիրը միայն սահմանադրության փոփոխությամբ կլուծվի, իսկ փաստաբանները հակառակն են պնդում՝ թղթի վրա գրվածը գործնականում չի կիրառվում։ Օգոստոսի վերջին ավարտվեց սահմանադրական բարեփոխումների ամփոփիչ փաստաթղթի պատրաստումը։ Այն իրավունքի միջոցով ժողովրդավարության Եվրոպական հանձնաժողովի Վենետիկի հանձնաժողովի փորձագետներին կներկայացվի սեպտեմբերի 19-ից 21-ին։ Փարիզում տեղի ունենալիք քննարկումներից հետո փաստաթուղթը վերջնական տեսքով կդրամադրվի երկրի նախագահին։ Սահմանադրական բարեփոխումների հայեցակարգում կարևոր տեղ են զբաղեցնում արդարադատության խորհրդի և դատական համակարգի կայացման դրույթները։ Այս ոլորտներում կան բազմաթիվ խնդիրներ, համոզված են փաստաբանները, մանրամասները՝ Գևորգ Թոսունյանի պատրաստած ռեպորտաժում։ Որևէ բարեփոխում, այդ թվում սահմանադրական բարեփոխումները, չեն կարող դրական տեղաշարժ ապահովել դատական համակարգում, քանի որ խնդիրները կապված չեն օրենսդրական դաշտի հետ, պնդում է փաստաբան Գևորգ Քյոզելյանը։ Որովհետև այլ է թե ինչ է գրվում թղթի վրա, այլ է թե պրակտիկայում ինչ է կատարվում։ Փաստաբանը սեփական օրինակն է բերում, գործերից մեկով սահմանադրական դատարանը վճռաբեկ դատարանին պարտավորեցման որոշում էր կայացրել։ Վերանայել դատական ակտերից մեկը, սակայն փաստաբանի խոսքերով դատարանը դա չի իրականացրել։ Այդպիսի բազմաթիվ գործեր կարող եմ ձեզ ներկայացնել։ Չրաբեկ դատարանը ուղակի չի կատարում սահմանադրական դատարանի որոշումները։ Սահմանադրական դատարանի որոշումները հենց ինքը սահմանադրություն է։ Եվ եթե չի կատարում սահմանադրական դատարանի որոշումները, ահա մի ինչ տարբերություն, թե ինչ սահմանադրություն ենք մենք գրում եւ ներկայացնում։ Այնպես որ ըստ փաստաբանի մեր դատական համակարգում խնդիրները պայմանավորված են 3 գործոններով՝ անձերով, կոռուպցիայով եւ միայն ամենավերջում օրենսդրությամբ։ Ես տեսնում եմ միայն սուբյեկտիվ գործոն՝ կաշառակերություն, որի մասին խոսացել է շատ հստակ Անդրեասյան Կարենը իր զեկույցում, տեսնում եմ սուբյեկտիվ գործոն, որ դատավորները քիչ թե շատ բարդ գործերով վերցնում են պապկաները եւ գնում են վճռաբեկ դատարան եւ սպասում են, թե վճռաբեկ դատարանը իրանց ինչ է ասելու, թե այս գործը ոնց անենք, այն գործը ոնց անենք։ Պարոն Գյոզելյանի միտքը շարունակում է մեկ այլ փաստաբան Հայկ Ալումյանը։ Նրա համոզմամբ ներկայումս կախյալ վիճակում է ոչ թե դատական համակարգը, այլ հենց դատավորը։ Իրենց կախյալ վիճակը շատ է դրսևորվում քրեական գործերով, որտեղ մի կողմը պետությունն է, մյուս կողմը քաղաքացի, եւ շատ է դրսեւորվում վարչական գործերով, որտեղ էլ մի կողմը պետությունն է, մի կողմը քաղաքացի, ասենք վարչաիրավական վեճեր են։ Փաստաբանի խոսքերով դատական համակարգն ունի կառույցներ, որոնց միջոցով կարող է ճնշումներ գործադրել դատավորների նկատմամբ։ Նույն դատավորի վրա հիմա կարելի է ճնշել վճռաբեկ դատարանի միջոցով եւ կարելի է ճնշել արդարադատության խորհրդի միջոցով։ Դատական համակարգի մյուս խնդիրը կոռուպցիայի մտահոգիչ աստիճանն է։ Այն փաստաբանի բնորոշմամբ փոքրինչ նվազել է, սակայն դեռ անալիքներ շատ կան։ Այսօր ուրախությամբ կարող ենք փաստել, որ փաստաբանների մեջ կա մի շատ մեծ շերտ, որոնք ոչ մի կոռուպցիոն գործարքների մեջ չեն մտնում սկզբունքորեն։ Բայց դե իհարկե այսեն չի, որ ես պիտի ասեմ, որ ամեն ինչ ընտիր է, դեռ շատ հեռու է լավ լինելուց։ Սահմանադրական բարեփոխումների ջատագովներն այս խնդիրների լուծումը տեսնում են միայն սահմանադրության փոփոխմամբ։ Նրանք լիահույս են, որ եւ արդարադատության խորհուրդը, եւ դատավորն են այս բարեփոխումներից հետո կոշտվեն լիարժեք անկախությամբ։ Սահմանադրական բարեփոխումների շրջանակներում տեղի են ունեցել բազմաթիվ նիստեր, իրականացվել այցելություններ մարզեր, անցկացվել հանրային քննարկումներ։ Բարեփոխումների կարևոր կետերից, ինչպես արդեն նշել ենք, դատական համակարգի եւ արդարադատության խորհրդի կայացման դրույթներն են։ Սահմանադրական բարեփոխումների կողմնակիցները փորձում են քննարկումների միջոցով գտնել լիակատար մոդելը։ Սահմանադրական բարեփոխումների շրջանակներում արդարադատության խորհրդի լիազորությունները հարկավոր է ընդլայնել, պնդում է փաստաբան Արաղ Ղազարյանը։ Նրա խոսքերով այս գործընթացը պետք է իրականացվի դատարանների նախագահների խորհրդի հաշվին։ Այն լիազորությունները, որոնք վերաբերում են քաղաքականության մշակողի լիազորությունները, այսինքն policy maker, այդ լիազորությունները կարելի է վերցնել ԴՆԽ-ից, տալ ԱԽ-ին, ԴՆԽ-ին շնորհակալություն հայտնել եւ Թատրաբեմից դուրս ճանապարհել, որպես իրենց սպառած մարմին։ Այսպիսով արդարադատության խորհուրդը կդառնա մշտական լիազորություններով գործող մարմին։ Եվ դառնում է իսկապես այն մարմինը, որից հանրությունը կարող է ակնկալել պատասխանատվություն այն ամենի համար, ինչ որ կատարվում է դատական համակարգի ներսում, այսինքն դատական որակի համար։
Մինչ արդարադատության խորհրդի լիազորությունների ընդլայնման անցնելը, հարկավոր է խորհրդային ուսումնասիրություն կատարել գործող իրավական նորմերի շուրջ, հայտնեց վարչական դատարանի դատավոր Արթուր Պողոսյանը։ Փորձ է կատարվում ուսումնասիրություն և վերլուծություն կատարել գիտական իմաստով արդարադատության խորհրդի և կարգապական վարույթ հարուցող սուբյեկտների մասով։ Նախագահային առընթեր սանրադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի անդամ ԵՊՀ իրավագիտության ֆակուլտետի դեկան Գագիկ Ղազինյանը համոզված է, բարեփոխումների արդյունքում սանրադրության մեջ հիմք կդրվի, որպեսզի փոփոխության ենթարկվի ինչպես դատական համակարգը, այնպես էլ արդարադատության խորհուրդը։ Ոնց որ այսօր մենք ցանկանայինք, որպեսզի արդարադատության խորհրդի կազմը փոխվեր, ասենք թե, բայց չեն կարող, որտեղ սահմանության մեջ գրված է 9 դատավոր, 5 տարով ընտրված վճռոբեկի նախագահի նախագահությամբ։ Գագիկ Ղազինյանի խոսքերով, սանրադրական բարեփոխումների արդյունքում ցանկություն կա նվազեցնել նախագահի լիազորությունները դատական համակարգի նկատմամբ։ Եթե իրոք մենք հասնենք նրան, որ արդարադատության խորհուրդը լինի նման այսպես սկզբունքների հիման վրա ձևավորված և ապահովի հնարավորինս օբյեկտիվ որոշումների կայացում, նախագահի մասնակցություն այդ բոլոր գործընթացներին աստիճանաբար պետք է պակասեցնել, նույնիսկ բացառել։ Այնպես որ բարեփոխումների կողմնակիցները վստահ են, դատական համակարգը գործընթացի արդյունքում կդառնա անկախ մարմին և կբարձրանա հասարակության վստահությունը դատարանների նկատմամբ։ Օրենք չի կարող լինել, եթե նրա ետևում չկա գործադրելու կարող ուժ։ Միառիթով ասել է Ամերիկայի Միացյալ Նահանգների 20-րդ նախագահ Ջեյմս Հարֆիլդը։ Ահա այն ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը։ Կհանդիպենք մյուս շաբաթ։